Դերասանուհի Մերի Երեմյանն այս շրջանում բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում, որտեղից իր հետևորդներին ակտիվ պատմում է իր առօրյայի մասին եւ գեղեցիկ լուսանկարներ տեղադրում։ Մերին հրապարակել է լուսանկարների շարք եւ գրել. «Կապույտ թռչուն կա սրտումս, որ ուզում է դուրս պրծնել, բայց ես չափազանց համառ եմ, ասում եմ՝ մնա այնտեղ, ես թույլ չեմ տա»։ Նշենք, որ օրեր առաջ Մերին իր միկրոբլոգում հարց ու պատասխաններ կազմակերպել, որի շրջանակներում հետևորդներից մեկը հարցրել էր, թե ինչու է մեկնել Միացյալ Նահանգներ, ի պատասխանը դերասանուհին գրել էր, որ մեկնել է ուսման նպատակով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։